Աղարշակ Հարությունյանն էր ազգային ժողովում, ձեզ հետ երկար քննարկում եղավ, ուզում ենք հասկանալ, թե ինչ հանդիպում էր, ինչ հարցեր են քննարկվել, իհարկե հրապարակային չափով էլի։ Ես խնդրում եմ միկրոֆոնները իրար մի խնգարեք, մի քիչ հեռու կանգնեք։ Ես խնդրում եմ ուղղակի մի քիչ հեռու կանգնեք։ Այդպես շատ ավելի հաճելի է։ Աղարշակ Հարությունյանը առաջ անգամ չի, որ գալիս է այստեղ, նա միշտ գալիս է, մենք քննարկում ենք։ Բացի որ մենք ունենք ընկերական հարաբերություններ, մենք ունենք նաև մեկս մյուսի հետ անելիքներ, թե օրենսդրական դաշտում, թե բանակի ապագայի մասին միտված խնդիրների լուծման հարցում, որոնք այսպես թե այնպես առնչվում են օրենսդրական խնդիրներին, եւ եթե նկատում եք, բանակում արդեն մտնում ենք նաև որոշակի փոփոխությունների փուլ, մշակում են թե կառուցվածքային, թե կադրային նոր նշանակումներ են լինում, եւ դրանք լինելու են շարունակական, եթե տեղյակ եք, ես վերջին 3 օրը գտնվում եի Արցախի Հանրապետությունում եւ այնտեղ բազմաթիվ խնդիրների եմ առնչվել, որոնք վերաբերվում են մեր բանակի կարողությունների ավելացման, մեր անվտանգային բաղադրիչի ձևավորման ընթացքին, եւ ես իմ տպավորությունները եւ առաջարկները ներկայացրել եմ Պաշտպանության նախարարին, որտեղ Պաշտպանության նախարարը շատ կարեւոր գործառույթ է իրականացնում Հայաստանի պատերազմից հետո ձևավորված անվտանգության համակարգի, սկսած Զանգեզուրից մինչեւ Արցախի Հանրապետություն, որտեղ այդ կառուցվածքը, դուք գիտեք, որ փոխված է, ինչքան էլ ասեն Զանգեզուրի անվտանգ, վտանգավոր լինելու այդ հատվածների մասին, դրանք այսօր կրում են լրիվ այլ կառուցվածքային բնույթ։ Ռազմագերիների հարցը, պարոն Քոչարյան, ասեմ ձեզ, ես պատասխանեմ, մի վարկյան, ռազմագերիների հարցով հարց տրվեց, Լավրովի ասած ես չեմ նկատել, եթե դա առնչում էլի ռազմագերիներին, ես կարող եմ ամբողջացնել, մի բան ասեմ, որ ռազմագերիների խնդիրը դա կոնֆիդենցիալ լուծման համակարգ է, եւ այդպես հրապարակել, անուններ, որ պահանջում են շատերը, հրապարակեք ցուցակը, չի լինելու դա, որտեվ ցուցակ հրապարակել նշանակում է վտանգել ռազմագերիներին առաջերթին եւ հնարավորություն տալ շարլատաններին խանգարել այս ամբողջ գործընթացը։ Առաջին պատերազմ միջազգային ացիաններն էլ պետքա բանանեն, պահանջներ ներկայացնեն, բնականաբար շատ մեզ հասկանալի է, երբ որ մենք անհետ կորածների խնդիրը կարգավորենք, մենք պատկերացում կունենանք մոտավորապես ինչ քանակի ռազմագերիների մասին կարող է խոսքը գնալ, որտեղ այսօր հակառակ կողմը ներկայացնում է այն ցանկը, որը մենք գիտենք, որը նաև տեսալենի է եղել, նաև հիշում եք Շիրակի մարզի 62 ազատամարտիկների խնդիրը, եւ շատ բան չեն փոխում այդտեղ, բացի այն 44 հոգու, որ առաջին этаպում տեղ ունեցավ ռազմագերիների բոլորի փոփոխություն, բայց մենք հասկանում ենք, որ այդքանը չի, ինչ կառուցվածք ունի պետությունը, ինչքանի վրա ունի ազդեցություն, որ իր տնօրինման տակ է, այլ տեղերում պահվող գերիներ կան, որտեղ պատերազմի նաեւ ընթացքում լինում են, որ գերիներ են լինում զինվորականների մոտ, եթե դրանք առանձին, ուրեմն գերեվարված, ուրեմն զինվորականների հետ են առնչվում, լինում են նաև քաղաքացիական մարդկանց մոտ, հետո բոլորը հայտնվում են ինչ-որ պահի, բայց այդ պրոցեսը տևական է եւ շատ զգայուն։ Ուզում եմ ասեմ, որ դրա վրա պետք է աշխատեն պետական բոլոր կառույցները, բայց առանց հրապարակումների եւ առանց ֆետիշացման եւ պահանջների։ Բայց մեղադրական տոնայնություն կար, հա, Լավրովի խոսքում, որ հայկական կողմը ցուցակ չի ներկայացնում, եւ հենց դա է պատճառը դա։ Ես կարծում եմ, որ հայկական կողմը չի ներկայացնում, որովհետեւ նմանատիպ ցուցակ չի ներկայացնում նաեւ ադրբեջանական կողմ։ Լավրովն ասաց, որ ադրբեջանական կողմը ամբողջական ցուցակ է ներկայացրել, դրա համար էլ հնարավոր է։ Եթե կարծում եմ, եթե Լավրովը ունի եւ վստահ է եւ հավաստիացնում է, որ դա ամբողջական է, կարծում եմ մենք շատ կարճ ժամանակում կունենանք համընդհանուր, հա, ցուցակ, որի վրա պետք է աշխատեն, եւ որևէ մեկը պետք է իր ազգուշ հայտարարություններով չխանգարի այդ գործընթացին։ Ես վստահ եմ, որ ամսի 11-ին տեղի ունեցած, հա, գործընթացների, բանակցությունների ընթացքում խանգարի չանգամանքներ են եղել նաև անզգուշ արտահայտությունների, նաև լրատվական կառույցների կողմից որոշակի շահարկումների եւ ինֆորմացիաների արտահոսքի, նույնիսկ ինֆորմացիաների ոչ թե արտահոսքի, այլ ֆեյք ինֆորմացիաների տարածման։ Պետք է զգուշ լինենք։ Դուք Ստեփանագերտում Ես ասացի, ինչ որ ասացի։ Ստեփանագերտում հանդիպել եք անհետ կորածների, հարազատների հետ, տեսանյութ տարածվեց
նրանք բավականին այսպես դժգոհ էին, նաև ինքալին մեղա։ Ես դուք տեսել եք տեսը։ Ես չերկեցին, որպեսզի ինքալական պատգամավորները իրենց հետ միասին փնտրեն եւ գտնեն։ Անիջան, հասկացա հարցը, ինչպես է շարունակել։ Ուրեմն բնականաբար նման հանդիպումները նկարահանվել են առանց այն պայմանությունների, որտեղ այդ հանդիպումը տեղ ունենա, որտեղ ցուցադրվել է հանդիպման այն հատվածը, ինչ որ պատվիրատուն ուզեցել է տեսնի, բայց այդ հանդիպման ամբողջականությունը եթե ցույց տեն, կտեսնեն նաև հանդիպման եւ սկիզբը եւ ավարտը, նաև հաջորդ օրվա սկիզբը եւ ավարտը, բայց քանի որ առաջի օրը սենսացիաներ էին մանգալի եւ ուզում էին որպեսի դժգոհ մասը ցան, բայց ինչով ավարտվեց առաջին օրվա հանդիպումը, չգիտես ինչի, դա չէին դրել։ Այդ դեպքում եթե լայվեր էին սարքում կամ նկարահանում էին, դրել ամբողջը, որտեղ այդ մարդկանց, հա, դժգոհությունները, դրանք մի օրվա դժգոհություն չեն, եւ իրենք բոլորը ունեին չարանալու բոլոր հիմքերը, եւ իրենք այդ process-ի մեջ ուզում են, որպեսզի օր առաջ իրենց նպատակները լինեն սպասարկված պետության կողմից իրականացվող բոլոր միջոցառումների շրջանակում, բայց այդ միջոցառումները միշտ չի որ տեղի ունենում մեր ցանկությամբ, դրանք էլի արդյունք են բանակցությունների, պայմանությունների, պայմանագրերի, որոնք իրականացվում են մի շարք գործոններ հաշվի առնելով։ Այդ հանդիպման ընթացքում վերջին հաշվով մենք 3 գիշերը եկել ենք եւ ավարտել ենք հանդիպումը եւ ունեցել ենք շատ հստակ պատկերացումներ մեր անելիքների եւ նրանց հարազատների անհետ կորածների պահանջների սպասարկման առումով։ Եվ եթե դա ձայնագրած լինեին, դուք կտեսնեիք, որ ազգային ժողովի պատվիրակությունը եւ որ հետ էր գալի եւ ինչպիսի ջերմությամբ մենք հրաժեշտ տվեցինք իրար, որովհետեւ իրենք տեսան, որ մեր ազգային ժողովի խումբը չեր գնացել ինչ որ բան թաքցնելու, առաջին իսկ պահանջով գնացել էր եւ բաց ճակատով, նույնիսկ թուքումուր ուտելով, որովհետեւ այդ մարդիկ ով ասեց, ով ասեց, ես այդ մարդկանց հետ մի հատ ուշադիր նայեք, հանդիպել եմ պաշտպանության նախարարության դարպասների մոտ ամիսներ առաջ, ուրեմն Արցախ գնացել եմ, երբ որ իրանց պահանջը եղել է, բայց մինչև Արցախ գնալը այստեղ ուռնեցիում բանում ինչ որ խմբեր էին աշխատում, որոնց աշխատանքների հետ կապված իրենք ասում էին, որ չի բավարարում իրենց ցանկություններին, բայց շատ ցանկություններ պետք է բավարարեն այն դեպքում, եթե նաև այդ հնարավորությունները ճիշտ է գնահատվում, բայց այնպես պետք է չլինի, որ պարտադրող կողմը խանգարի գործընթացներին, այսինքն մենք մտնենք մի process-ի մեջ, որտեղ հրադադարի պահպանման խաղապահ ուժերը ունենան problem նաև այդ գործընթացների կառավարման մեջ։ Այստեղ շատ նուրբ պահեր կան, բայց ծնողներին չես կարա ասես, գիտես ինչ, այդտեղ նուրբ պահեր կան, նաև հանգարց բան չլինի, բայց պետք է հաշվի առնենք նաև ռուսական կողմի, ինչքանով է կարողանում հակառակ կողմին բերի այդ դաշտ, բայց վերջին օրվա գործողությունները ցույց տվեցին, որ մենք պետք է ներդաշնակենք մեր բոլոր հարցերը, բայց դա պետք է լինի վստահության մթնոլորտում եւ պետք է վերածվի այս գործերի մեջ անտարբերությունը բոլոր մակարդակներում, ցանկացած պաշտոնյա պետք է գիտակցի, որ այն ինչ որ ինքը անում է այս հարցերի շուրջ, այդ կործրած զինվորը դա իր կործրած զինվորն է, անկախ նրանից զոհված իր զավակն է, որովհետեւ այդ զոհվածը հնարություն է տվել, որպեսզի պաշտոնյայի զավակը չզոհվի, ճիշտ հասկացեք, դա համակարգ է եւ մեր անհաջողությունների հիմնական փաթեթը դա կապված է եղել նաև այն տարիներ շարունակ անտարբերության մթնոլորտի ձևավորման մեջ պետական տարբեր մակարդակներում, եւ եթե մենք այդ խնդիրը լուծում ենք մեր ներսում, բնականաբար պաշտոնյան ինքը պետք է գիտակցի, որ չարացած ծնողը արդյունքը դա նաեա, որ ինքը կորցրել է իր ամենաթանկը իր զավակին, բայց եթե նա մնաց մենակ, իր համար աշխարհը քանդվում է, որտեվ երբ որ նայում ես, թե իրենք ինչ զավակներ են կորցրել, որտեվ կյանքի ամբողջ ընթացքը փոխվում է, եւ այդպես որպես այդպեսին մեր խնդիրն է լինել իրենց կողքը։ Պարոն Քոչարյան, ցան հանձնաժողովի նախագահը ինչպես է վերաբերվում ազգային ժողովի փոխոսնակ Նազարյանի հայտարարությանը, որ հետադիմական եւ վտանգավոր են այն մտորումները, որ պետք է այդպես հզորանանք տարածքները ետ վերենք պատերազմի մասին։ Ես ունեմ հզորանալու իմ պատկերացումները, եւ այդ պատկերացումները ձևավորել են տարիներ շարունակ, գուցե որովհետև երբ որ ես եղել եմ պաշտպանության փոխնախարար, դրանից առաջ ներքին գործերի փոխնախարար, եղել եմ շատ երիտասարդ, եւ այդ պատկերացումները ենթարկվել են փոփոխությունների, մի դրվակ պատմեմ, փոքր էպիզոդ։ Երբ որ պաշտպանության փոխնախարարը եւ ես որոշումներ էի կայացնում, որի մեջ մարդկային ճակատագրերը կարող է ռիսկային լինեին, վտանգված լինեին կյանքերով, դրան խոսում էր այն մասին, որ ես դեռ կարող էի այդպիսի որոշումներ կայացնել, բայց որ
ծնվեց իմ առաջին զավակ, այդ որոշումները դարձան շատ ավելի հավասարակշռված։ Ուզում ասեմ կամ պաշտոններ, որտեղ եւ պաշտոնյաները պետքա ունենան այդպիսի որոշումներ կայացնելու հասուն ընթացք։ Ուզում ասեմ, որ տարբեր մարդիկ տարբեր ձև են մոտենում հզորացմանը։ Ես կուզեի, որ մեր հզորացման մեջ շատ կարևոր մենք հզոր կլինենք, եթե մեր հզորությունը պայմանավորված լինի այն ընկալման մեջ, պետականության ընկալման մեջ, մեր պարտականությունների եւ պարտավորությունների, մեր անկեղծության, մեր նվիրվածության, դրանք բարեր չեն։ Դրանք, երբ որ մենք գիտակցել ենք մեր միասնականության ուժինչի մեջը, եւ մենք անտարբեր չենք եղել։ Մենք առաջին պատերազմը հաղթել ենք, որտեվ ֆիդայիններ ասված այդ մեր տղաները, իրանց հիմնական սկզբունքը մարտի գնալուց դա եղբայրությունն է եղել։ Մեր գեներալները, նաև այն 14-ը, որ հայտարություն էին անում, իրենք երբ որ մայոր էին կամ փոխգնդապետ եւ կերտում էին այս հաղթանակները, իրենք անտարբեր չէին։ Ինչ որ պայծ սկսած, մենք դարձանք անտարբեր։ Այն ժամանակ ես գնահատում եմ, որ մենք հզոր ենք, որովհետեւ մենք նպատակներ ունենք, անտարբեր չենք, կարողա դա շատ տարիների, հա, մեր ցեղասպանությունից հետո մեր այն զգացումները, որ մեր տատերն ու պապերը փոխանցել են իրենց երկերի, մշակույթի, հոգևոր ինչ որ Սերյան Ղողանյանը, Սամվել Ղարապետյանը, Արշավիկ Ղարամյանը այդ մարտիկ անտարբեր չեն։ Անտարբեր են։ Այո, անտարբեր են։ Անտարբեր են։ Այո։ Դու կար ժամանակ առաջ ասում էիք լավագույն գեներալներից է Սերյանը։ Ես ասում եմ, Սերյան Ղողանյանը եղել է մեր հաղթանակների կերտման մեջ ցանակշիռ ներկայացում ունեցող զինվորականներից։ Բայց իրենց հետագա ընթացքը, իրենց ընտրությունը կյանքի Այս պատերազմի ընթացքում իրենք չեն եղել այն դիրքում, որը որ պետքա ապահված լիներ մեր հաղթանակի ընթացքը։ Իրենց պաշտոնավարման ընթացքում իրենց թույլ տված սխալները եւ անտարբերությունը, որը կառուցված է եղել նյութականի արժեքի կենտրոնանացման վրա եւ ոչ թե զինվորի կյանքի տևողության ավելացման վրա։ Եթե դու տեքստնակ առաջնագծի ինժեներական կառույցների եւ դիրքերի 40 սանտիմետրով դիրքում, այդ զինվորը ոչ պետքա իր կյանքը պահեր, ինքը բրոնի ժիլետից պիհաներ բրոնիկները եւ դներ իր դեմը։ Մի վարկա։ Ուրիշ։ Մի վարկա։ Ինչպես Վիտալի Բալասանյանը օրինակ ասել որ ռազմական գործողություններին չներգրավեցին։ Վիտալի Բալասանյանը մի վարկյան պաշտպանական գործողություններին պետքա ներգրավեն մարդիկ, որոնք գտնվում են պաշտպանության բանակի հրամանների տակ։ Մեր սխալը, որ մենք կանոնավոր բանակը սկսեցինք փորձել օգտագործել որպես նախին ֆիդայական բանակ, դա չի լինում։ Դրա համար էլ կամավորները գնում էին, երբ ուզում էին, գնում էին, երբ ուզում գալիս էին։ Այդ դրա համար էլ առաջանում էին խորոշներ, որը փակել հետո հնարավոր չէր։ Կանոնավոր բանակը պետք է շարժվի կանոնավոր բանակի հստակ օրենքով նախատեսված գործողություններով եւ կանոնակարգերով։ Երբ որ մեկը գալիս ասում է, ես եմ հրամանատարը, բայց դրա համար պատասխանատվություն չի կրում իր գործողությունների, իր որոշումների համար, այդտեղ առաջանում է խզում եւ այդպիսի խզումները առաջի պատերազմի ժամանակ, երբ որ հաղթարվեցին այն ժամանակ, երբ որ ջոկատները դարձան բրիգադ, առաջի 5-րդ բրիգադը, որը հետագայում ղեկավարեց Մավել Գրիգորյանը եւ Մարտակերտը, մենք պայցինք այդ ջոկատները դարձնելով ալևերի կառավարելի եւ ռազմական միտքը թեղափոխվեց դեպի կանավոր բանակի կառույցներ։ Հիմա եկեք չքննարկենք բանակային խնդիրները, ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, ես պատասխանեցի, դրանից ավել հիմա ես պատասխան չեմ տա, ես ասել եմ իմ առաջարկը, եթե խնդիրներ կան քննարկելու այդ հայտարարությունից հետո, ես նաև եթե ուզում եք այդ հայտարարությունը իմ էջում դրված է, նորից մի հատ ընթերցեք, նաև ես վերջում դրել եմ Նապոլեոնի հայտնի խոսքերը, իր այդպես չի, Սերյան Ղողանյանը չի զանգել հետո ասացել, Անի ջան, ուշադիր լսի, հայտարարության մեջ հստակ գրված է, որ ես կրկնում եմ իմ առաջարկը։ Եթե ասում ա, որ ես իրեն չեմ ասա, ես ասում եմ, կրկնում եմ իմ առաջարկը, եւ ես խնդրել եմ Պետրոս Ղազարյանին, որպեսզի կազմակերպի դա։ Պետրոս ինքը շատ լավ գիտեր, որ առաջարկը իմն է, բայց ես չեմ ուզում քննարկեմ, անձամբ դիզանգեի, թե չէ։ Բայց ես իմ հայտարարության մեջ նորից պարոն Սերյան Ղողանյանին խնդրել եմ, արի մի հատ քննարկենք, որովհետեւ եթե մենք այդ քննարկումները անկեղծ չանենք, արդյունքում մենք անթափ դավաճանենք մանգալ, ես չեմ ուզում դավաճանման գանք։ Եվ իմիջալուց ասեմ, որ ոնց որ թե արդեն հասանելի կլինի երևի մյուս քարորիայում քնիչ անձնաժողովի զեկույցը ձեզ բոլորին հասանելի կլինի։ Ամբողջությամբ։ Ես կողմնակիցի որ ամբողջությամբ։ Երեք օր առաջ ավելին ես նաև ելույթով հանդես գամ, դա ոչ թե 5-6 էջանոց ելույթ է, դա 97 էջից բաղկացած շատ լրջագույն փաստաթուղթ է, եւ ես կուզեի, որպեսզի դրանից հետո էլ մենք ազնվորեն մոտենանք մեր հետագա ընթացքին։ Հիմա նոր նախարար, նոր մոտեցում, նոր կարուսած, որտեվ ինչ է նշանակում նոր մոտեցում ռազմական լեզվով։ Մեր տարածքները տեղերունցել փոփոխություն տարածքային։
դանաչանակում է մեր սպառազինությունը, պետք է համապատասխանի այդ խնդիրների լուծման։ Եթե առաջ մեզ պետք էր հեռահար հրետանի, օրինակ եմ բերում, հիմա մեզ պետք է արդեն այլ բնույթի սպառազինություն, այլ բնույթի զինվոր, այլ մոտեցումներով և անտարբերության բացառմամբ կառավարում։ Մեղավորների փնտրտուքը պետք է դնել մի կողմ, պետք է ունենանք այն բանակը, որը իր խնդիրների լուծման մեջ կլինի այնքան հստակ և այնքան անկաշկանդ, որը կլուսվի կոնկրետ մարտական խնդիր, դրանք բոլորը փոխված են հիմա։ Այդ փոփոխությունները նաև բաղադրիչն է փոխվել։ Այս տարածաշրջան խաղի մեջ մտել են նոր ռազմական միավորներ, նաև համագործակցություն ռուսական զինված ուժերի, թեկուզ խաղապահ բնույթով, որովհետև մենք այն ամենին պետք է ընդունենք, որ նորովի նոր արագ բավականին տրամաբավված քայլերով պետք է իրականացնենք այս կարևոր գործողությունները։ Եվ դա շատ մեծ խնդիր ունի պաշտպանության նախարարությունը իր նորովի մոտեցման մեջ, տեսանելի ապագայում ունենանք այնպիսի իրողություն, որ այլևս չարգվի ճանապարհես հատվածը պաշտպանված, թե ոչ։ Ես եկել եմ գիշերը, ասեմ, որ այս պայդուրությամբ, ընդ որում մտածված եմ եկել գիշերը Լաչինով, որպեսզի այդ վտանգները, որը կապված է նաև մթի, գիշերային դիվերսիոն թափանցումների և որպեսզի կարողանայի ընկալեի խաղապահ ուժերի դասավորությունը ինքը ապահովում է այս ընթացքի անխափան գործունեությունը։ Այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ դա այդպես է, բայց կյանքը շարունակվում է և նաև շահերը տաստված, որպեսզի փոփոխության չենթարկվեն և մենք հրադադարի ռեժիմի պահպանումը համարենք մեր ամենակարևոր այսօրվա պահանջը, որպեսզի կարողանանք այդ ռեժիմի պայմաններում լուծենք այն խնդիրները, որը կորցրել են։